Շնորհակալ եմ։ Հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Ձեզ եմ ներկայացնում օրենքի մի նախագիծ, որով փորձ ե, փորձում ենք վերացնել օրենքով ժամանակին 1 անձի տրված մենաշնորը։ Փորձեմ կարճ ժամանակում ինձ հัดկացված նկարագրել իրավիճակը եւ կարծում եմ քաղաքացիների համար արդեն ակնհայտ կլինի, թե Օրինակ ինչի վարչապետի այցի ժամանակ կոնկրետ անձանշրջանակներ դրսևորեցին նման խուժան վարկագից։ Որմի 2017 թվականի վերջին մի համայնքապետալինում այս համայնքապետը նամակով դիմում է այն ժամանակվա գործող վարչապետ Կարեն Կարապետյանին։ Խնդրելով որ իր համայնքում գործարար միջավայրը բարելավելու նոր աշխատատեղեր ստեղծելու համար հարկային օրենսգրքում որեն ցանմանալի արտոնություն։ Կառավարության կողմից Հավանությանն արժանանում այդ գաղափարը եւ նախորդ խորհրդարանը վեցօր դոման անձ gains ժողովը ընթանում է հարցային օրեսգրքում մի փոփոխություն, որը թվում է թե առաջին հայացքից իսկապես լավ բան է։ Խոսքը մասնավորապես վերաբերում է Մեղրի մաքսակետից 1 կիլոմետր միջև հեռավորության վրա գտնվող պահեստի դեպքում, պահեստի արկայության դեպքում Այդտեղ մեքենաները, եթե Իրանի իշխանական հանրապետությունից գալիս են, իրենք ազատվում են, օրինակ, ճանապարհային հարկի վճարումից։ Խոսքը գնում է մինչև 300 դոլար ծրիկաչափի մասին, 150-20000 դրամ։ Ազգային ժողովը ընդունում է այդ օրենքը եւ հաստատի ստացում է, որ մինչև 1 կիլոմետր հեռավորության վրա ծառայած 2004 ثվականից գործում է մի հատ պահեստ, որը ստանումა մաքսային պահեստ այդ լիցենզիան։ Եվ ֆիզիկապես երկրորդ պահեստը ընդ էլ պարզապես հնարավոր չի կառուցել, որովհետեւ պահեստը ինքը բնականաբար որոշակի նաեւ տարածություն աս զբաղեցնում։ Այդ պահեստը գտնվում է գարծես թե 900 մետր հեռավորության վրա։ Եվ փաստացի այդ պահեստը երկու տարի օգտվում է այս արտոնությունից, եթե մեքենաներ իր ամոտ են գնաց։ Ուրեմն Պահستی սեփականատերը համ պատ սեփականատերը հանդիսանում է Հայկապետի կինը։ Որ այդ சைլն верչը չէ։ Օրինակ 2019 թվականին այդ պահեստում Իրանի իշխանական հանրապետությունից մուտք գործած մեխանաների 70%-ը եղելա կրկին իր ընտանիքին պատկանող բիզնեսը, այսինքն ոչ միայն պայեստի մասով ա եղել արտոնություն, այլ նաև բիզնես ա եղել դիզվառելիքի ներմուծման, անունները չթվարկեմ, որ 70%-ը եկել է այդտեղ adapter-ը, այսինքն ամեն մեքենան մոտավորապես ոչ 300 դոլար արժողությամ չի վճարվել ճանապարհին հարկի դիզվառելիքի եւ բենզինի մեջ, ըստ մյուս ներկողների, դա կազմում է մոտավորապես 15-ից 20 դրամ սակագնի մեջ տարբերություն։ 2020 թվականին օրինակ Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանը ուտ գործել 34000 մեքենա, որից ընդամենը 2600-ն է 2600 գնացել ES-paest։ Եվ այս 2600-ից կրկին հարյուցի բաժինը 3 ընկերությունները, որոնցից երկուսը ես փորձեցի ի գրանցրով տեսնել, բայց ավելի տվյալ համակապետը Այս վերջին երկու օրը արդեն կարծես թե մොරացել այդ Սյունիկի անվտանգության մասին, Սյունիկի խնդիրների մասին, եւ արդեն երկու օր առաջ ոտից երեք օ հartzazruste՝ արդալիս ու ասում իմ բիզնեսին են գտնում, իմ բիզնեսին։ Այսինքն արդեն սովորական է դարձել, որ ինքը բիզնեսմեն է եւ օրինակի համար ասումա, որ այն հայտնի միջադեպից հետո իմ բիզնեսի հետևից, հետևից են անկել։ են Ես ուզում եմ տեղեկացնել, որ այս նախագիծը շրջանառության մեջ է դրվել ապրիլի 1-ին կամ 2-ին։ Այո։ Այսինքն այդ միջադեպից 25 օր առաջ արդեն այդ շրջանอกը կարծես թե հասկացել էր որ այս խորհրդարանը գտել է այդ մեկ անձի համար կարված օրենքը։ Ավելին Պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը ապրիլի 21-ին է հայցելել տվյալ վակսային պահեստ եւ տեղում արձանագրելա կոպտագույն խախտումներ, որոնք հետագայում պետնախագահի հրամանով համարվել են գործունեության այդ անհամատեղելի եւ դաثارացվելա տվյալ վակսային պահեստի գործունեություն, այսինքն այդ միջադեպից 5 օր առաջ։ Կարծում եմ, այսքանով արդեն մեր քաղաքացիներին ակնհայտա, թե հատկապես ինչի է այս շրջանակը նման կերպեր արձագանքում վարչապետի այցին։ Իմ համար, այո, կան սյունիկում խնդիրներ, այո, սյունեցիները այսօր գուցե ունեն նաև անվտանգության որոշակի մտավախություններ, բայց այդ շրջանակը Իմխորին համոզվում ակտիվացած է եւ հատկապես նման խուժան վարքագիծը պայմանավորված էր այս նախագծերով։ Այս արտոնյունի վերացումից հետո ավարտում են քինազան արդեն իսկ կան գործարաններ, որոնք պատրաստ են ներդրում կատարել եւ ես կարծում եմ առաջիկա 1-2 ամսում արդեն Սյունիքում կլինեն նոր Մարգսային պահեստներ, այսինքն իրապես կստեղծվեն նոր աշխատատեղեր, որովհետև այս օրենքի արտոնությունը խանգարում է որպեսի մյուս տնտեսվարողները ընդ էդեղ պահեստ ծածեմ, որովհետև ձերք չեր տալիս իրենք այդ 1 կիլոմետրի մեջ չեն անցնում։ Եվ ես մեր հարգելի համայնքապետին խորհուրդ կտամ իրապես զբաղվել կամ, կամ իր բիզնեսով կամ համայնքի խնդիրներով։ Թեև համայնքի խնդիրներով, կարծես թե կառավարությունը ինչպես մեղրեցիներն են մեզ այդ նշում Գոնե վերջին 10-15 տարիների ընթացքում իրենց առաջնային խնդիրներից մեկը եղել է գազի խնդիրը եւ ես շատ ուրախ եմ տեղեկացնելու որ կարծես թե այս հարցով մենք առաջիկայում արդեն ունելու ենք վերջնական լուծում եւ մեղրեցիների այդ հوزող հիմնական հարցը առաջիկայում կլուծվի ԱՄՆ-ն դառնում է լիարժեք խաղացող Ղարաբաղում համաշխարհային մամուլը Բայդենի կողմից ցեղասպանության ճանաչման մասին ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը լայն արձագանք է գտել համաշխարային մամուլում։ Ջո Բայդերը դարձավ ԱՄՆ առաջին նախագահը, որը ֆորմալ ճանաչեց հայոց ցեղասպանությունը, գրում է The Guardian-ը։ Թերթը գրում է, որ Թուրքիայի ՆԱՏՕ-ի անդամի և տարածաշրջանային դաշնակից կարգավիճակը երկար ժամանակ ԱՄՆ նախագահներին հետ է պահել ճանաչումից, բայց Վաշինգտոնի և Անկարայի հարաբերությունները Վերշին տարիներին զգալիորեն վատթարացել են։ Ճանաչումը ԱՄՆ հայկական գազմագեր Եր artykuնքն է նշում է The Guardian-ը։ The New York Times-ը գրում է, որ նախագահ Ջո Բայդենը հայերի զանգվածային սپانությունները ճանաչել է ցեղասպանություն, պատրաստակամություն հայտնելով քորցության ենթարկել Թուրքիայի հետ վատ տարածող հարաբերությունները, որը ՆԱՏՕ-ի երկարամյա դաշնակից է տարածաշրջանում։ Ցեղասպանության ճանաչումը Բայդենի վարչակազմի հավատարմությունն է մարդու իրավունքներին, նրա արտաքին քաղաքական հիմնասյուներից մեկին։ Դա նաև տարբերվում է Բայդենի նախորդներից, որոնք չեն ուզում բարգացնել ռազմավարական կարևորություն ունեցող երկրին՝ Գ են գրում է որ Թուրքիան շխտում է որ ցեղասպանությունը տեղի ունեցել եւ ԱՄՆ-ն ձեր ձեր մնում այդ բառն օգտագործելուց Բայդենի հայտարարությունը նախընտրական խոստման իրանացում է բայց դա կարող է խնդիր առաջացնել Ամերիկա-Թուրքական հարաբերություններում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Օսմանյան կայսրությունում հայերի զանգվածային սպանությունները ճանաչեց ցեղասպանություն գրում է Ալջազիրյան Բայդենի հայտարարությունը տեղի ունեցած ԱՄՆ-ի եւ Թուրքիայի միջև լարված հարաբերությունների ժամանակ որն ըվելի վաղ հայտարարել էր որ ություններ ցեղասպանություն ճանաչելու դեպքում ավելի կտուժեն երկգողմ հարաբերությունները։ Ջոզեֆ Բայդերը մտադիր էր ճանաչել հայոց ցեղասպանությունը Թուրքիային, որի մասին հայտնել էր թուրքերին Անկարան կատաղել է։ 100 տարի առաջվա ցեղասպանության ճանաչման թեման նրա համար ճափազանց զգայուն է եւ շատ ցավոտ է անցալվում, առավել եւս որ Ռեջեփ Թայի Պերդողանը նոր Օսմանյան դուրը կառուցում ԱՄՆ-ի հետ հարաբերություններն առանց այտել լավ չեն, իսկ դրանը լավելացավ այնքան էլ ապտակ, այնել Թուրքիայի հանրապետության ս Երաշ, այնպես որ ամերիկյան իր գդալը արդեն պատրաստ է Մեգրի Տակարի համար, գրել է ռուս հայտի մեկնաբան Եվգենի Սատանովսկին։ Ցեղասպանության ճանաչման մասին հայտարարելը վկայում է տարածաշրջանում ամերիկյան քաղաքականության շրջադարձի մասին։ BBC-ի ռուսական ծառայությանն ասել է Ամերիկայի հայ ազգային կոմիտեի ղեկավար Արամ Համբարյանը. «Սպիտակտան հայտարարությունն իրավական ուժ ունի եւ ընդհանեն խորհրդանշական ཁայլ է»։ Այդուհանդերձ հայկական շարժման ակտիվիստների կարծիքով այդ որոշումը կարող է ազդել իրավիճակի վ դա աշրջանում մինչ օրս ԱՄՆ-ը վարչակազմը ձգտում էր չմիջամտել Լեռնային Ղարաբաղում հակամարտությանը բայց հիմա Թուրքիայի հետ գնացել է բաց արճակադման ԱՄՆ-ն դառնում է լիարժեք խաղացող տարածաշրջանում եւ տարածում է իր ազդեցությունը ոչ միայն Սիրիայի քրդերի, այլ նաեւ Ղարաբաղի